Արդյոք Սարգսյանի մահվան կապակցությամբ ես ուզում եմ մեր ցավակցությունը հայտնել, ցավում ենք բոլորս եւ բոլորի ցավունից ցավակցություն ենք հայտնում։ Այսօր վարչապետ Կարապետյանը նայվել իր արգումների հանդիպման ժամանակ այդ ցավակցությունն է հայտնել։ Ցանկացած հայ մարդի կողմից մեզ համար ցավալի է։ Ինչու ապրում է ձեր նշած մեղադրանքներին, հա։ Նախ ասեմ, որ ինչքան որ ես տիրապետում եմ ինֆորմացիայի, իսկ կարծում եմ այդ ինֆորմացիան հնարավորինս մոտ է օբյեկտիվին, Արթուր Սարգսյանի հիվանդության ժամանակ, հացադուլի ժամանակահատվածում մի քանի անգամ նրա բուժող բժիշկները, շտաբ օգնությունը նաև առաջարկել են, որպեսզի նա տեղափոխվի քաղաքացիական հիվանդանոց, և Արթուր Սարգսյանն է մերժել, այս ամենը իմ ունեցած ինֆորմացիայով արձանագրված է, և ցանկության դեպքում կարող են այդ արձանագրությունը տեսնել։ Երրորդը, ես արդեն տեղյակ եմ, ծանոթ եմ Արթուր Սարգսյանի փաստաբանի կամ փաստաբանների հայտարարությանը, այնտեղ կասկած է հնչում մահվան պատճառների, բժիշկների, գնահատականների հետ կապված։ Ես բժիշկ չեմ, չեմ կարող որևէ գնահատական տալ առողջության, ինչ պատճառով է դեպքը տեղի ունեցել, բայց եթե փաստաբանները պնդում են կամ հասարակությունը պնդում է կամ բարեկամները պնդում են և կարծում են, որ անհրաժեշտ է փորձաքննություն, մենք որևէ խնդիր չեն տեսնում փորձաքննությունը անցկացնելու դեպքում, և եթե պարզի փորձաքննության ընթացքում որ անբարեխիշտ գործողություններ է կատարվել, օրենքի խախտում է տեղի ունեցել, բնականաբար առանց վարանելու կարող եմ հայտարարել, որ մեղավորները կպատժվեն։ Չորրորդ, բնականաբար ասեցի, որ ցավում եմ, բայց նախընտրական փուլում իհարկե կան շատ մարդիկ, ովքեր անկեղծորեն են ցավում, բայց սա չեմ կարող չասել։ Սա հայազատներին չի վերաբերում, մեր քաղաքացիներին չի վերաբերում, սա վերաբերում է նրանց, ովքեր որ փորձում են այս դժբախտությունը վերածել նախընտրական կրքերի կամ նախընտրական դիվիդենդներ շահելու։ Սա անթույլատրելի է, սա մարդկային ողբերգություն է, մարդկային ողբերգության վրա փորձել, ես չեմ կարող, անունեմ չեմ տա, բայց փորձել դիվիդենդներ շահել ես ճիշտ չեմ համարում։ Մեղավորներ եթե կլինեն, ամեն ինչը կպարզվի, թող մեղավորներին պատճեն, ես բժիշկ չեմ, չեմ կարող ասել, բայց այն, որ եղել է առաջարկ նրան տեղափոխել քաղաքացիական հիվանդանոց և իր կողմից մերժվել է, և այդ ամենը իմ ունեցած ինֆորմացիայով արձանագրվել է գլխավոր դատախարությունում, սա փաստ է։ Եվ վերջում պետք է ասեմ, արդեն գլխավոր դատախարությունն հանդես է եկել հայտարարության, որտեղ գլխավոր դատախազը հանձնարարել է հետաքննություն իրականացնել, պարզել մահվան դեպքերի հետ կապված բոլոր մանրամասներ, թերևս այսքանով սահմանափակվեն, որովհետև արդեն մտնում են կամ առողջապահական կամ իրավական ոլորտ, ես ոչ մեկի, ոչ մյուսի կողմնակից չեմ, ես այս եմ քաղաքական գնահատական, մեր երկրում ամեն, եթե որևէ մեկը խախտել է օրենքը, պետք է պատժվի, և նաև քաղաքական առումով իրավացի չեմ համարում որևէ մի քաղաքացու ողբերգությունը փորձել միավորներ այնտեղ ստանալ։